Anon horie bo tvoje, bo quin ser bo, amen. In chu aic pes vach podec, dagav in havat chunic. Ais hoske sireliner agasanvats Iisus Christos I gogme, yergu hazar ev aveli darner arach. Ais ortatsi alduka yurakanchuris batkan Artens nelu, vorovede vorbes matar aras nel, meng mish gvachnan. Vorkan moradasen meng zoraboren, anvachen, hazoren, panem gvachnan. Yev, yergu hazar yev avi darimer arach, aysorvan avedaranin, ent mechen, meng lesetsink, Tepki mmasin, vor nuinisk, hayr hofse, Mariam astvazadzin, astdzo michanadutyam, irenz tsevom vakh atntsa, vorpesi danin arnen manuk Hisuse, yev danin tebi Egiptos, vorov hetev, inchpes lsetsi kich arach avedaranin mech, Մանուկները պիտի սպաննեին մինչև երկու տարեկան։ Եվ ասվածածին հայրով սեպ, վախնալով իրար անցած թերևս, գարնեն, փախին և գերթան հերու վայրը։ Բայց նաև այդ վախին ընդ մեջ են, այդ արտնության մեջ են, իրենք ևս արտնցան, երբ թացյալ հրեշտակի երեցավանոց։ Եվ սավ այդ մարդիկը, որ մանոտները գմերցնեին, իրենք մահացան, արեք ամեն բաներնիտ վերցուցեք և ետ դուն վերադարձեք։ Այսօր ինչ կսորվինք մենք, սիլերիներ, ահավասիք, քանի մողորեր առաջ մենք դոնեցին ծնունդը, այսօր հունվար ութ, արիթ է մեզ նորեն, չէ վախնալու նոր դարի պացվեց արդիմացնիս, չենք վախնար մենք, բայց նույնիսկ, եթե կիչ մը վախնինք, այնպես ինչպես առաքյալներ իրենք ունեցան, երբ արիթովնը իրենք Քրիստոսի հետ նավում մեջ նստած, մեկ վայրենույս վայրը գերթային և պոտորիկ մը ալեգոծեց, իրենք վախցան, բայց իրենց կով Անոն ունեին պրգիչը Հիսուս Քրիստոս մարնաբես և դագավին վախցան։ Մենք այսօր ունինք Հիսուս Քրիստոս մեր կով, մեր մեջ և մենք երդեմ ընդ վախնան։ Եգեք այսօր հերացնենք ամեն տեսակի վախ, ամեն տեսակի թրդ մտան, որով է դեմ նոր դարիմը պացվեց արդիմանցնիս, աստված ժպտաց մեր թեմքին, մեր երեսին, և շուրջ տվավ այսօր մեզ, որ այսօր նույնիսկ եգեղեցիքան, եգեղեցիքան, որբեսի պարտ տանք աստուծո, որ մեր թիմաց պացվեցավ նոր դարիմը, նոր ություններով լեցում, ուրախություններով և թարցյալ ինչու չէ, որբես մարդ դխլություններով։ Սիրելի ավադացիաններ, որբես քրիստոնյաներ մենք պետք է հիշենք, մեր գյանքի պոտորիկներում թիմաց, որքան որատ բզդիկ կամ մեծ էլ նարանում, մենք ունինք Հիսուս Քրիստոս մեր գողքին, և մեր գողքին գտնվի այն միսի հզոր պազմությունը, հրեշտակներում պազմությունը, որ ոչ մեկ մարնական, թե հոգևոր բան գնա հասնի մեզ և հարցակին։ Ամեն ծախողոտեն է երկ սիրելիներ, ամբայման հաչողություն ու կա, ամեն գոտորիկ է երկ ամբայման արեղը թարցյալ գծակ, ամեն բադերազմ է երկ թարցյալ գծակրին բադերազմները, երկ ամեն կիշեր գհաչորդ է իր ծերեկը։ Այս կիտնալով հանդերց, ինչու պիտի դխրին, ինչու պիտի չզորացնենք մեր հավատքը, արդյոք երբ Քրիստոս թարցյալ կա, երկրորդ հալուստին,
Ինչ պիտի սե ցեզի։ Ինչու գվախնա դագավին հավատք չունի։ Դամալթուն մղեցի փարի բադերազ։ Եվ եկուր ժարանքի այդ ինչ որ պատրաստված է քեզի համար։ Մենք այս ամբողջ ունինք սիրելիներ, պետք է զորանանք եւ երեք կարևոր գեդերու, կարճ գեդերու անդրադառնալով այսօր, եկեք ավելի մեր հավատքը զորացնենք, որովհետեւ մենք գիտենք թե Քրիստոս խաղաղության իշխանն է, Քրիստոս խաղաղության մատաղարարն է եւ խաղաղության առաջնորդը։ Հիսուս Քրիստոս խաղաղության իշխանն է, ես այն մարգարեմ լսել, որովհետև մեզի զավակ մծնավ, մեզի որդի մտրվեցավ, եւ քեր իշխանությունը անոր ուսին վրա պիտի ելա, անոր անունը պիտի գոչվի, ըսկանչելի խորհրդական, հզոր Աստված, հավերժության հայր եւ խաղաղության իշխան։ Խաղաղության իշխան, որ ավետարանիչները եւ քրիստոնյաները կվկայեն անոր իշխանությունը իր ծնունդեն եւս առաջ։ Նախքան Քրիստոսի ծնունդը գիտեին, որ Հիսուս Քրիստոս խաղաղության իշխանը պիտի ելնա։ Խաղաղությունը քրիստոնյաներուս համար սիրելիներ երկու կարևոր հանգրվանեի դրանց, երկու իմաստություն։ Մեզի համար խաղաղության իշխանը հոգեկան խաղաղությունը բարգեպել է, հոգեկան խաղաղություն, եւ երկրորդը մարմնավոր ֆիզիկական խաղաղություն։ Ամեն օր հրաշք կործվի, հոգեոր հիվանդ ես, հոգեկան հիվանդ ես, դաղոթ ես, սուրբերու բարեխոսության ամեն օր հրաշք կործվի, կործատվնի, ֆիզիկական, ֆիզիկապես, մարմնապես հիվանդ ես, աղոտ կնես, ձոմ կդպահես եւ կբժշկ կդիս։ Եվ մենք այսօր ուքանք գիտնալու, թե այդ ամբողջ դվողը, ամեն ինչի դվողը Հիսուս Քրիստոս ինքն է։ Երկրորդ խաղաղության մատաղարարն է Հիսուս Քրիստոս, եւ մենք մեզի հարց տանք սիրելիներ, գիտենք, որ Աստված բոլորիս կբարգեն իր խաղաղությունը, հարց տուր, թուրք ես, վարգյան ելիր, թունք ես մետ ուրս ելիր, եւ վերեն վարնային հարցուր, Աստված ինձի խաղաղություն տված է, անպայման տված է, բայց թուն գսկաս, դանդրադառնաս, գիտակից ես, կամ թունքու մագերեսային յանքովդ սպաղված, թրամի երևեն վազած, դուներուն երևեն վազած, ինչն է, որ քեզ խաղաղություն ունի։ Այսօր Հիսուս Քրիստոս ուքա, նոր դառնան այս առաջին գիրագին, ըսելու թե ես եմ խաղաղություն դվողը, ուրիշ բաներ գետերը մի վազեք, որովհետև մագերեսային բաներ են անում, այսօր գան, վաղը չգան։ Երորդ խաղաղության առաջնորդն է եւ որպես խաղաղության իշխան Հիսուս Քրիստոս մեր հոգիներու առաջնորդն է։ Շատ երբեմն գխոսին, գլսենք խաղաղության առաջնորդի մասին։ Հիսուս Քրիստոս առաջնորդն է խաղաղության, այո, բայց նաև գործ ունենք մենք, որովհետև եթե հովիվ ունիս, եթե խումբը ոչխարներ կան եւ հովիվը կա, բայց մեկ երկու ոչխարը չարաճիճի կան, կամ մտիկչերն էր, խոսք մտիկչերն էր, գերթան եւ միս կոմը կանցնին, հովիվը երևեն երթա եւ կբերե, բայց նաեւ այդ հոդը ինք պետք է կամեցողություն ունենա, որպեսի հետևի հովիվին, որովհետև եթե արթուն չենք որպես հոդ, եթե արթուն չենք որպես քրիստոնյաներ, Սատանան արյուծի նման գեցած է այդ դեղ եւ պատրաստ է հափշտակելու քեզ։ Սիրելի հավատացյալներ, այսօր մեր դիմաց դարձյալ խաղաղության մատաղարարը, իշխանը եւ առաջնորդը ինք,
Գեցածը եւ իր ցայնը դուդա մեզ մեզի գանչե եւ արիթնե որ մենք լսենք անոր չերթանք մագերեսային հանելու ետևը մեր հերա մեր հանդեսներուն վրա չչայներուն վրա չգենան գետոնանան եւ նոր համը ելե անոսանի վրա կամ ուրիշ դեղմը ամիջապես կպենք կոճակը եւ սպասենք անոր ուրիշ փաներու ոճակներու ետևը կպեցեք ուրիշ փաներու ետևը կացեք որով ետև այսօր Հիսուս Քրիստոս ինքնավ եւ ամենեն մեծ նվերը դերավ մեզ այս համոզումներով սիրելիներ եկեք աղոտ բարձրացնենք եւ ասենք ով խաղաղության իշխան Թուն դուր մեզ խաղաղություն մեր անձը մեր ընտանիքները մեր բարեկամները քու խաղաղությանը դարոդ ունի ով հոգիներու խաղաղության առաջնորդ Թուն ուղե մեր քայլերը դեպի խաղաղ նավահանգիս Մենք միշտ փոթորիկներու թիմաց գտնվինք մեր գասկացամունության եւ թերահավատության պատճառով Թուն զորացու մեր հավատքը որ երբեք չի ձուլանան քեզ փարապանելու Թուն շնորհե մեզի խաղաղություն ով խաղաղության աղբյուր Ալելույա Ալելույա Ալելույա